Ողջույն սիրելիներիս։ Իմ անունը Գորը։ Ես ծառայում եմ Սպիտակ Եվանաձոր քաղաքներում։ Եվ ուրախ եմ այս հնարավորության համար, որ կարող ենք Աստծո խոսքով իրար հետ ժամանակ անցկացնել։ Սիրելինիս, այսօրվա խոսքը, որ ուզում եմ quisվել, վերնագրել եմ Աստծո սերը։ Եվ ուզում եմ խոսել Աստծո սիրո մասին։ Այն սերը, որ Աստված ունի Իմ ու Քո հանդեպ։ Այն սերը, որ Աստված ունի իր ստեղծագործության իր մարդկության համար Աստվածաշունչը մեզ հետ խոսում եւ ասում ա որովհետեւ Աստված այնպես սիրեց աշխարհը որ իր միածին Որդուն տվավ որ ամեն նրան հավատացողը չկորչի այլ հավիտենական կյանք ունենա որովհետեւ Աստված իր Որդուն շուղարկեց աշխարհ դ որ աշխարհը դատի այլ որ աշխարհը նրանով փրկվի նրան հավատացողը չի դատապարտվի իսկ չհավատացողը արդեն դատապարտված է որովհետեւ չհավատաց Աստոմիածին ворթու անունին։ Սիրելիս ուզում եմ ես ուդու միասին նայենք Աստոց սիրո խորությանը։ Եվ երբ որ մենք ասում ենք Աստված սիրում է քեզ, իր ворթուն տվել է քեզ համար, Աստված շատ է սիրուն քեզ։ Ես ուզում եմ մենք տեսնենք Աստված իր սիրո մեջ ինչա դրել։ Եվ ինչա ուզում իր սիրո միջոցով մեզ փոխանցի։ Սիրելի ցեսություն եմ մի օրինակ բերեմ։ Մենք բոլորս ունենք հարևաններ, բարեկամներ, ծանոթներ, և մենք լավ դիտակցում ենք ու հասկանում ենք, որ մենք ունենք տարբեր սիրո դրսևորումներ։ Մենք ունենք սիրո մի տեսակ, որով սիրում ենք մեր ընկերներին, մենք ունենք սիրո ուրիշ տեսակ, որով սիրում ենք մեր երեխաներին, մենք ունենք սիրո ուրիշ տեսակ, որով սիրում ենք մեր ծնողներին մեր հարազատներին կին ամուսնուն ամուսինը կնոջը մենք ունենք ցիրո տարբեր տեսակներ եւ լավ դիտակցում ենք եւ որ ես ասում եմ ես սիրում եմ իմ հարեվանին ես ինչ եմ տեղավորում այդ սիրո մեջ եւ որ ես ասում ես սիրում եմ իմ երեխային ես ինչ եմ տեղավորում այդ սիրո մեջ ես ինչ եմ պատրաստ այդ սիրո մեջ դնել եւ տալ իմ երեխային ես ինչ եմ պատրաստ այդ սիրո մեջ դնել եւ տալ իմ ծնողին Ես ինքն եմ պատրաստ այդ սիրո մեջ դնել եւ տալ իմ հարեվանին։ Եվ Եհոսու մեն այսօր Եհสุդու տեսնենք, թե ինչ է Աստված իր սիրո մեջ դրել եւ փոխանցում ինձ ու քեզ։ Աստվածաշունչը մեզ ասում է. Հովանեսի թղթում նույն ձեւ գրված է. Սրանով գիտացինք Քրիստոսի սերը, որ նա իր անձը տվավ մեզ համար, եւ մենք պարտ ենք մեր իեհպայի վրա դնել մեր անձերը։ Ո՞վ որ այս աշխարհի ապրանքն ունենա Եվ տեսնի իր եղբորը կարոտ մի բանի եւ իր ցութը փակել նրանից ինչպես Աստոսսերը բնակված կլինի նրանում։ Որչակներ, չսիրենք խոսքով եւ ոչ էլ լեզվով, այլ գործով եւ ճշմարտությունով։ Ես ուզում եմ մենք այստեղ տեսնենք, ես եկ առաջին խոսքում գրված էր, եւ մենք գիտացինք, մենք ճանաչեցինք, մենք տեսանք Քրիստոսի սերը, որ իր անձը դրեց մեզ համար։ Այսինքն մենք տեսնում ենք Աստված իր ցիրո մեջ ինչ դրեց։ Աստված դրեց իր ворթուքը յանքը եւ իր ворթուն նվիրեց մեզ համար այս սա աստծո սիրո դրսեւորումն է մեր հանդե եւ հետո օրինակ է ելում ասում ով որ այս, այս աշխարհի ապրանքն ունենա եւ տեսնի իր եղբորը կարոտ ինչ որ մի բանի եւ իր գութը փակե նրանից երես թեքի ինչպես նա ծերք ունենա եւ գիտես ի՞նչ աստվածաշունչը մեզ խրատանում այսինքն երբ որ դու ունենաս ինչ որ կարողություն Դա ֆինանսական կլնի, դա սնունդի տեսքով կլնի, դա հագուստի տեսքով կլինի։ Երբ որ տեսնես, կո եղբորը կարիքի մեջ երեսըդ մի թեկի, այլ գնա եւ օգտակար եղի, որտեւ երբ որ դու երեսըդ թեկես, դու սեր չես ունենա։ Դա կլնի ձևական, դա կլնի պարզապես խոսքեր։ Եվ այստեղ Աստուծո խոսքը մեզ ասում է, որ չակներ չսիրենք խոսքով եւ ոչ էլ լեզվով, այլ գործով և ճշմարտությունով։ Ինչ-ի Աստված մեզ կոչանում, որ մենք մեր հարևաններին, մենք մեր բարեկամներին, մենք մեր տանանդամներին չսիրենք միայն խոսքով, լեզվով չասենք՝ լավն է սիրում եմ քեզ, այլ մենք գործով եւ ճշմարտությունով դա ցույց տանք։ Օրինակը берելով կարեկից լինենք նրա տկարությանը, նրա պակասությանը։ Ես ուզում եմ քեզ ասել, նույնպես Աստվածը մեզ հետ վարվում։ Դա մենք չսիրում միայն խոսքով Նամացքի սիրում parzapes լեզվով, որ մենք այսօր իրար ասենք, Աստված քեզ սիրում է, մեկն էլ մյուսին ասա Աստված քեզ սիրում է։ Սրելիս Աստված իս իր սիրո մեջ դրելա գործ, Աստված իս իր սիրո մեջ դրելա ճշմարտություն։ Նա սիրում ա մեզ գործով եւ ճշմարտությունով։ Ես ուզում եմ իրար հետ նայենք Աստվածաշնչում, հետա քրկին միտեղ, որտեղ գրված է Եփեսացիների թղթում, Պողոս Արաքյալի խոսքն ասա, ճանաչենք Քրիստոսի սերը որ ամեն գիտությունից գերազանց է որ Աստծո ամեն լույսով լցվենք սիրելիս եթե ես այսօր հարցնեմ ինձ եւ քեզ կուզենաս արդյոք Աստծո լույսով լցվես իհարկե մենք բոլորս зерքը բացաստենք ու կասենք այո ես ուզում եմ Աստծո լույսով լցվենք այստեղ Աստծո առաքյալը պատասխաննա տալիս ճանաչիր Քրիստոսի սերը ճանաչիր Քրիստոսի սերը որ ամեն գիտությունից վեր է Եվ կը լծվես Աստծո ամեն լույսունով։ Գիտես, մեկ բանա լսած լինել Աստծո სიրոմասին եւ մեկ բանա ճանաչել Աստծո սերը։ Գիտես, միգուցե դու ինձ ճանաչում ես։ Եվ միգուցե դու ինձ չես ճանաչում, պարզապես առաջին անգամ դու ինձ տեսել ես։ Եվ դու չգիտես, ես ինչ գունեմ սիրում, դու չգիտես, ես ինչ կերակուրեմ սիրում, դու չգիտես Իմ նախասիրությունները, իմ հոբիները դու չգիտես, բայց նրանք, ովքեր ինձ ճանաչում են, կիմանան ինչ եմ սիրում, կիմանան ինչ եմ հակնում, կիմանան ինչ կերակուր եմ սիրում։ Գիտես, մեկ բանա լսած լինել, մեկ բանա ճանաչողություն ունենալ։ Եվ այստեղ Աստվածաշունչը մեզ հենց դա էլ սովորացնում է՝ ճանաչենք Քրիստոսի սերը, ոչ թե պարզապես լսած լինենք, այլ ճանաչենք Քրիստոսի սերը։ Եվ հետո գիտես Շեշտադրում ա բերում եւ ավելի խորացնում ա մեզ բացատրելու համար Քրիստոսի სերը մեր գիտությունից վերա լինում հաճախ։ Գիտես ես Աստվածաշնչում հանդիպում եմ Աստո Սիրո տարբեր դրսևորումներ։ Աստո Սիրո տարբեր ձերագրեր, որը հաճախ անհասկանալի ա լինում։ Գիտես մենք գիտենք ու մենք ունենք պատմության մեջ բազմում դեպքեր, Երբ որ հանցագործ կյանքով ապրած մարդը, ով որ բազում հանցագործությունների ղեկինակ է եղել, ով որ ապրել է անշնորհք կյանքով, անարաք կյանքով, ով որ ապրել է ամբողջությամբ մեղքի մեջ թաթախված, երբ որ հանդիպել է Աստո Սիրուն, երբ որ ճանաչել է Աստո Սերը, երբ որ իր ներսում եկել է ճանաչողություն, որ անկախ իր մեղավոր լինելուց, անկախ իր մեղքերի շատութունից, Աստված իրեն սիրում ա Նրա կյանքը մի ամբողջ ឆերաշրջում ա վերապրել։ Եւ նրա կյանքը փոխվելա, նա յետա դարձել իր մեղքերից եւ քայլելա դեպի Քրիստոսը։ Գիտես Քրիստոսի сера վերա ամեն գիտութունից, մենք գիտես մի գույսը հաճախ կնայինք ու կասենք, այս մարդը շատ մեղավոր է, ես իրան չեմ սիրում, այս մարդը շատ մեղքեր ա գործել, ես իրան չեմ սիրում, բայց Աստծո սերը լրիվ ուրիշա։ Գիտես Աստված մեղքը չի սիրում, բայց Աստված մեղավորին սիրում ա։ Աստված մեղավորի համար իր կյանքն ա տվել։ Եվ Աստված մեղավորին ուզումա փրկի հենց իր մեղքերից։ Աստվածա շունչը հենց այդպես էլ գրված ա, որ Աստված եկավ, Աստված ուղարկեց իր որդուն, որ մեզ մեր մեղքերից փրկի։ Եվ Աստվածա շունչը մեզ օրինակա տալի եւ ասումա՝ ճանաչենք ճշմարտությունը։ Եվ ճշմարտությունը մեզ ազատ կարծակի։ Գրեզ ես ուզում եմ մի փոքր օրինակ ^{* Այաչ մեն կարող ենք հանդիպել։ Ծնողը հայրը՝ միգուցե լավ միտումներով, սիգարետը べるանին, ծխախոտը べるանին, իր երեխային ասում է. դու մի ծխի, դա վատ բան է։ Իհարկե դու հասկանում ես, ծնողը երեխային լավ խրատ է անում, բայց ինքը այդ նույն ժամանակ այդ իր խրատից չի օգտվում։ Գիտես մեկ բան՝ իմանալ ճշմարտությունը, մեկ բան՝ ճանաչել ճշմարտությունը։ Երբ որ մենք ճանաչում ենք ճշմարտությունը, այդ ժամանակ մեր կյանքում փոփոխություն է կատարվում։ Եվ նույնպես Աստոց սիրո մասինն է։ Երբ որ մենք ճանաչում ենք Աստոց ցերը, այ հենց այդ, այդ ժամանակ է մեր կյանքում սկսվում Աստու առատությունը գործել, Աստո լույսությունը սկսում շարժվել մեր կյանքում։ Գիտես, ես ուզում եմ մի քանի օրինակներ պերեմ։ Քիչ առաջ ես ասացի, ի՞նչ է Աստված իր սիրո մեջ դնում եւ մեզ փոխանցում։ Եվ ես դրա անունը դրել եմ Սիրոպտուղ։ Ինչ պտուղ ունի Աստծո սերը ինձ հանդեպ։ Առաջին բանը, որ ուզում եմ քեզ ասել, դա ֆրկությունն է։ Աստծո սերը մեզ বেরում է ֆրկություն։ Քիչ առաջ կարդացի, խոսքում գրված ա, որովհետև Աստված այնպես սիրեց այս, այս աշխարը, որ իր մjatsին worthun տվավ, որ ամեն նրան հավատացողը չկորչի, այլ հավիտենական կյանք ունենա։ Աստծո սիրո պտուղն է մեր փրկությունը Աստծո սիրով մեր փրկությունն իրականացրեց։ Եվ երբ որ մենք ընդունում ենք Աստծո worth-un, երբ որ մենք ընդունում ենք նրա արած գործը, երբ որ մենք ընդունում ենք նր, նրա սերը մեր հանդեպ, մենք ընդունում ենք նրա սիրով մեջ դրված պատուղը մեր կյանքի համար։ Սրանից մեկ բանա ես նորից կկրկնեմ, մեկ բանա իմանալ, որ Աստված սիրում է, և մեկ բանա ճանաչել այդ սերը որ աստված ունի իմ ու քո հանդեպ հաջորդ սիրոպտուղը որ ուզում եմ խոսել դա նույնպես փողոս առաքյալի խոսքերն ա որ ասում ա իր ворթուն չխնայեց այլ մեր ամենի համար ماتնեց նրան այլ ինչպես նրա հետ ամեն բան չի շնորհի մեզ սիրելիս ես ուզում եմ ես ու դու ճանաչենք աստծո սերը որի մեջ կա մեր կյանքի լիությունը որի մեջ կա մեր կյանքի առատությունը դες այստեղ խոսքում ինչ ասում ասումա ասում, որ ворթուն չխնայեց իմուքո համար մենք արդեն գիտենք նա ворթուն չի խնայել եւ տվել է իմուքո ֆրկության համար եւ հետո շարունակում ասումա ինչպես նրա հետ այսինքն ворթու հետ նույնպես չի ճնորի ամեն բաները նա մեջ ճնորելա ֆրկությունը նա մեջ ճնորելա առատությունը նա մեջ ճնորելա մեր, մեր պաշտպանությունը նա մեշնորելա գիտես ֆինանսական օրտությունները բժշկությունը հաջողությունը ամեն դժվարության ժամանակ դերը խոսքա տվել որ կանգնելու է մեր կողքը մեզ հաղթողանելու աստվածաշունչը մեզ ասում է ելինչպես նրա հետ ամեն բան չի շնորհի իրենիս հաճորդ սիրո պատուղը որ ուզում եմ ցույց տամ քեզ դա նույնպես աստծո խոսքում գրված ասում է ամենից առաջ սերը սերտ ունեցեք ձեր սրտերի մեջ որ սերը ծածկում է մեղքերի շատությունը։ Դες այստեղ Աստուծո խոսքն ինչ ասում. սերը ծածկում է մեղքերի շատությունը։ Ես ուզում եմ քեզ ասել. Աստված մեզ պատվիրում է, որ երբ որ մենք շփվում ենք մեր հարազատների հետ, երբ որ մենք շփվում ենք մեր բարեկամների հետ, մեր տան անդամների հետ, մեր ընկերների հետ, մենք միգուցե եկ կտեսնենք իրਾਂց կյանքում սխալներ։ Մենք միգուցե կտեսնենք իրਾਂց կյանքում մեղքեր։ Բայց Աստված մեզ խրատանում եւ սովորացնում է սերը ծածկումը մեղքերի շատությունը։ Շատ անգամներ սիրելիս մեզ պետք է գա, որ մենք աչք փակենք մեր հարազատների կյանքում գործած սխալներին։ Թանկ գնահատելով մեր փոխհարաբերությունը, գիտես ոչ թե լինելով հպարտ, ոչ թե լինելով ես ասեր, այլ մենք հաճախ լինենք ներողամիտ։ Հաճախ լինենք աչքերներս փակող մեր հարազատի սխալների համար։ Եվ դրանով մենք կշահենք մեր հารազատին, դրանով մենք կխնայենք եւ թանք կգնահատենք մեր փոխարաբերությունը։ Եվ ուզում եմ քեզ ասել, եթե Աստված մեզ պատվիրում է, որ մենք հաճախ աչք փակենք մեր հารազատի, սխալների եւ մեղքերի համար, ասեմ, որ իրլից Աստվածը նույնն անում է մեր համար։ Եվ մեր մեղքերի համար Աստված ինքը որոշում ունի, Աստված ինքը ներում ունի պատրաստած Եթե այսօր քո ներսում կա মেঘ, եթե այսօր քո ներսում գիտես մի գուցե դու մտածում ես ես շատ মেঘկեր եմ գործել ես այնքան սխալ կյանքով եմ ապրել ես շատ վատ բաներ եմ արել ո՞նց կար أստված ինձ սիրի գիտես أստվածա շունչն էստեղ ասումա որ սերը ծածկումա মেঘքերի շատությունը أստված պատրաստա ներել ու ազատ արձակել քեզ Եվ ասեմ ավելի սիրելիս, Աստված արդեն իսկ իր ներում նուղարկել է Հիսուս Քրիստոսի միջոցով։ Պարզապես քեզ պետք է ընդունել այդ ներումը։ Աստված պատրաստ է իր աչքերը ծածկի։ Աստված պատրաստ է գիտես այդ մեղքը, որ կա քո կյանքում, դա դեն շփրտի քո կյանքից։ Միայն թե դու դարձիր դեպի իրան, ընդունիր իր սերը, որ ունի քո համար։ Գիտես հաջորդ սիրո պատուղը, որ ուզում եմ քեզ ցույց տալ Աստվածաշունչը մեզ ասում է՝ Սերը իր ընկերին չարչիանի։ Գիտես, շատ լավ ու հրաշալի օրինակ է։ Սերը իր ընկերին չարչիանի։ Եվ մենք այսօր հաճախ լսում ենք մեր շրջապատի մեջ. ինչ որ մի աղետ, ինչ որ մի վտանգ, ինչ որ մի հիվանդություն, ինչ որ մի փորձանք, եւ հաճախ դրա անունը դնում ենք՝ Աստված արեց։ Սիրելիս էստեղ Աստված, ահա Աստվածաշունչը մեզ սովորացնում է՝ սերը Ինձ դերին չար չի անի։ Եթե ես սիրում եմ իմ ընկերոջը, եթե ես սիրում եմ իմ երախային, եթե ես սիրում եմ իմ կնոջը, եթե ես սիրում եմ իմ ծնողին, ես իրանց չարը չեմ անի։ Եվ եթե այսօր Աստվածաշունչը մեզ ասում է, որ Աստված սիրում է մարդուն, եւ Աստված իր որդուն տվել է մարդու համար իրենիս։ Աստված մարդուն չար չի անում։ Ես դու դու չմոռանանք որ երկրի վրա նույնպես կա եւ գործում է անորենը սատանան, որը թշնամի ա մարդու եւ աստծո մեջ, որը հակառակողն է, որ ամեն չարիքների տարապանքների ղեկինակն է, որ ամեն հիվանդությունների, ամեն լացի ու արցունքի ղեկինակն է։ Սիրելիս, սերը իր ընկերին չարչիանի։ Մենք այս հաճախ միգուցե հանդիպում ենք էսպիսի արտահայտություններ, ինչ որ մի ված մարդու կյանքում երբ որ դժբախտություն ալինում Մենք հաջախ լսում ենք՝ «Այ Աստված դեմը |"); Ես ուզում եմ քեզ ասեմ, ո՞վ սիրելիս։ Նա հենց իր մեղքերի պատճառով էլ հանդիպեց Սատանայի զերագրերին։ Նա հենց իր սխալ ճանապարի մեջ հայտնվելով էլ, գիտես, իր սխալ գործերի պատճառով էլ հանդիպեց Սատանայի զերագրերին։ Աստված մեղավորի կողքնա, որբիսի մեղավորին օգնի։ Աստված մեղավորի կողքնա, որբիսի մեղավորին իր մեղքերից ճրփի։ Աստված մեղավորիողքն է, որբիսի մեղավորին փրկի դժոխքի ու սատանայի ճիրաններից։ Սիրելիս, մեղավորը արդեն իսկ իր ճանապարով գնում է դժոխք։ Մեղավորը արդեն իսկ իր ընտրած ճանապարով քայլում է անեծքի մեջ։ Եվ պետք չի սատանայի ձեռագիրը եւ մեղքի ձեռագիրը վերագրել Աստծո վրա, Աստծո խոսն ասում է։ Սերը իր ընկերին չար չի անի։ Եվ մենք լավ գիտենք Աստվածաշնչից որ մեր Աստված սերա։ Եվ հաջորդ օրինակը, որ ուզում եմ ասեմ, սիրո պատուղը, սիրո մեջ վախ չկա։ Աստ바ծաշունչը մեզ ասում է, վախ չկա սիրո մեջ, այլ կատարյալ սերը հերացնում է վախը, որովհետև վախը տանջանք ունի։ Բայց նա, որ վախենում է, կատարալ չի սիրո մեջ։ Սիրելիս սիրո մեջ վախ չկա։ Գիտես, մենք այսօր կարող ենք հանդիպենք տարբեր տեսակի հավատքներ, կրոններ, Եվ մենք տեսնում ենք, որ տարբեր կրոնների մեջ կա վախի գործոն, որ իրանք պաշտում են իրանք աստծուն, аվելի ճիշտ չաստվածներին, վախից դրթված։ Իրանք աղոթում են չաստվածներին վախից դրթված։ Իրանք զոհեր են մատուցանում իրանք չաստվածներին վախից դրթված։ Բայց քրիստոնեությունը դա վախ չի։ Քրիստոնեությունը դա սիրո ավետարանն է։ Քրիստոնեությունը դա բարի լույսն է։ Եվ Աստվածաշունչ մեզ ասում է որ Աստված այնպես սիրեց Աստծո սիրո դրսևորումնա քրիստոնեությունը սիրելիս։ Եվ Աստվածաշունչն ասում է վախ չկա սիրո մեջ։ Գիտես, մի վախեցիր դեպի Աստուն դառնալ։ Մի վախեցիր Աստծո կամքը ընդունել քո կյանքում։ Մի վախեցիր Աստծո հետ քայլել։ Գիտես, ես չեմ կարծում որ իմ երախան իմ հետ քայլելուց վախենում։ Ես չեմ կարծում, որ ինիմ երախան, գիտես, երբ որ մենք տանն ենք իրար հետ խաղում են կամ ինքը մի գույծ էր դասը նստածանում, նստած ինձանից վախենում ա, ոչ։ Գիտես, այսօր կան մարդիկ, որ անգամ մտածում են, որ հիվանդությունների հեղինակ աստված ա։ Այսօր կան մարդիկ, որ մտածում են, որ իրंचं աղքատության հեղինակ աստված ա, եւ վախով են լծված, ավելի ճիշտ սարսափով են լծված Աստծո հանդեպ։ Սիրելիս, վախ չկա սիրո մեջ։ Իմ Աստվածը չարի հեղինակը չի։ Մեր Աստված հիվանդության հեղինակը չի։ Մեր Աստված աղքատության հեղինակը չի։ Քիչ առաջ ես կարդացի այն տեղը, որ եթե ворթուն չխնայեց ինձ համար, ելինչ կխնայի նրա հետ։ Նա մեզ տվել է առատությունը։ Նա մեզ տվել է ողտնույցը։ Նա մեզ տվել է իր ապաշխանությունը։ Նա մեզ տվել է իր հաջողությունը։ Գիտես, Աստվածաշունչը մեզ ասում է, եթե անգամ դժվարին տեղերով են անցնենք, նա մեզ հետ է։ Եթե անգամ մահվան շուքի ձորով էլ անցնենք, նա մեզ հետ է։ Սիրելիս, սիրո մեջ վախ չկա։ Եթե այսօր հիմա քո մարմնի մեջ ունես տկարություն, եթե հիմա քո մարմնի մեջ ունես ցավ կամ հիվանդություններ, ու կարծում ես, թե այդ հիվանդության հեղինակ Աստված է, որով շատ մեղքեր ես գործել, ես ասեմ քեզ, սիրելիս, այսօր Աստված եկել է, որ քեզ ազատի այդ մեղքերից եւ այդ հիվանդության տարապանքից։ Հիսուս Քրիստոսի զորավոր անով սիրելիս խնդրում եմ քեզ եթե դու չես ընդունել Հիսուս Քրիստոսին որպես քեզ Տեր եւ Փրկիչ ես ուզում եմ քեզ առաջնորդել ապաշխարության աղօթքով աղօթք որով դու կընդունես Հիսուս Քրիստոսին որպես քո կյանքի Տեր եւ Փրկիչ սիրելիս ես ուզում եմ քեզ մի բան ասել միգուցե դու կասես բայց ես քրիստոնյա եմ ես հայ եմ սիրելիս քրիստոնյա չենք ծնվում խիստոնյա դառնում ենք ես գիտեմ որ կան հայեր որոնք իրենց անվանում են աթեիստներ որոնք իրենց անվանում են որ ես չեմ հավատում Աստծուն ես չեմ ընդունում քրիստոնեությունը ի՞նչ էս կարծում իրանք քրիստոնյա են իհարկե ոչ որովհետև քրիստոնյա չեն ծնվում այլ քրիստոնյա որոշումով են դառնում սիրելի ես նույնպես գիտեմ չնայած ցավով եմ ասում ես նույնպես գիտեմ հայեր ովքեր ուրացել են քրիստոնեությունը եւ ընդունել են մուսուլմանությունը Ինչես կարծում նրանք քանի որ հայ են ուրեմն քրիստոնյա են իհարկե ոչ նրանք ուրացել են քրիստոնեությունը եւ իրենց որոշմով ընտրել են մուսուլմանությունը Սիրելիս նորից եմ կրկնում քրիստոնյա չեն ծնվում քրիստոնյա դառնում են որոշմով եւ ես այսօր քեզ կոչ եմ անում եթե դու այս աղոթքը երբեք չես արել Իմ հետ կրկնիր այս աղոթքը Հիսուս Քրիստոսին քո կյանքի մեջ Տեր եւ Փրկիչ կանչելու համար ասաս ինձ հետ Սիրելի Հայր ես հավատում եմ քո խոսքին ես հավատում եմ ավետարանին ես հավատում եմ քո Որդի Հիսուս Քրիստոսին եւ ես այսօր լսեցի քո խոսքը եւ ես հավատքով ընդունում եմ Ես հավատում եմ հայր, որ Հիսուսը մահացել այս մեղքերի համար, որ Հիսուսը խաչվել է իմ մեղքերի համար։ Եվ հիմա ես խնդրում եմ, որ ներես ինձ եւ մաքրես ինձ իմ գործած բոլոր մեղքերից։ Ես հավատում եմ հայր։ Սիրելի Հիսուս, խնդրում եմ քեզ եկիմ կյանքի մեջ Եղիր իմ Տերը եւ Փրկիչը։ Ես հավատում եմ քեզ։ Եվ ես համարցակ եւ առանց ամաչելու հայտարարում եմ։ Հիսուս դու իմ Տերն ես եւ իմ Փրկիչն ես։ Ամեն։ Սիրելի՛ս, եթե դու այս աղոթքը արեցիր, ես շնորհավորում եմ քեզ։ Ես ողջունում եմ քեզ եւ ես հավատում եմ քեզ համար որ դու իմա ունես քրկություն որտեղ Աստծո խոսն ասում ա սրտով հավատում ենք եւ շուրթերով դավանում ենք փրկվելու համար սիրելիս եթե մինչեւ այսօր քո կյանքում եղել են անձկներ քո կյանքում եղել են կախարդություններ միգուցե դու ասում ես թուխտուգրեր կայիմ կյանքում կամ ինչ որ մեկ անիծելա ինձ ես հավատում եմ որ այսօր ভানից հետո քո կյանքում ամեն անձ Ամեն Ամ ᑐխտուգիր ու ամեն ախարտություն արդեն ջնջված է որտեւ Աստծո խոսն ասում է որ Հիսուս Քրիստոսն իր խաչով ազատել ամեն անեծքից սիրելիս եթե մինչև այսօր դու ասում ես՝ ամեն գործս ثارսա գնում ինքին կպնում եմ չորանում ասեմ քեզ այսօրվանից հետո ոքի անքում սկսելու են հաջողություններ դժվարությունների մեջ Աստված քեզ տալու է հաղթանակներ Ամեն Ամ անելանելի իրավիճակների մեջ Աստված քեզ ալոյա միջք հնարավորություն փակդռների մեջ դռներա բացելու այնտեղ որտեղ ճանապարհ չես տեսնում Աստված ինքը քեզ համար ճանապարհը բացելու սիրելիս ես հավատում եմ Աստծո խոսքում գրված է հրաշալի մի խոսքmong ինձ եւ քեզ համար դժվարին բաները հեշտ են դառնալու սարերը հարթվում են ձորերը լցվում են եւ ծուռմուր բաները շտկվելու են Դե հիսուս քրիստոսյանունով ես օրտնում եմ քեզ յԵղիր օրտնված Ամեն